Ողջույն հարգելի հետևորդներ, ես երկար բարակ չեմ սպասելու լայվ անելու համար, որովհետև հետո սեյվ եմ անում և ինչպես միշտ լիքը մարդիկ նայում են և բազմաթիվ հետևորդները նաև տարածում են ու շեր են անում, ինչի համար շատ շնորհակալ եմ, նաև այսօր ևս չեմ սպասի, որովհետև ժամանակ չկա, միանգամից անցնեմ բուն ասելիքին, և ուզում եմ ձեզ տեղեկացնել այս լայվի միջոցով, որ ինքնաթիռը, որի մեջ գտնվում էր Էռատո անունով Աննա Հակոբյանը, արդեն վայրեջք է կատարել Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանում, LAX-ում, և Էռատոն արդեն գտնվում է Լոս Անջելեսում, և դա շատ ցավալի փաստ է համենայն դեպս իմ համար, և ես կարծում եմ, որ Լոս Անջելեսում այս պահին ապրում են բազմաթիվ, հազարավոր արժանապատիվ հայեր, և ես հուսով եմ, որ այդ արժանապատիվ հայերը ոտքի կկանգնեն։ Նախ ես ուզում եմ խնդրել բոլոր այն մարդկանց, ովքեր գիտեն, թե որ հյուրանոցում է իջևանելու և մնալու Էռատոն, իսկ նրա ախորժակը շատ մեծ է և դժվարդ է նա գա Գլենդել, Հիլտոն կամ որևէ այլ հոթել նման դասի, վստահաբար նա կգտնվի Բելերում կամ ասենք Բևերլի Հիլզում կամ Վեստվուդում և կմնա այն հոթելում, որի մասին ամենավար ու ամենապայծար երազներում անգամ չէր կարող երազել, որովհետև ամեն անգամ պետք է ճպցնել նրա երեսին, նրա խոզանոց հիշեցնող բնակարանի նկարները, որտեղ երևի բացի իրենցից ուրիշ կենդանական աշխարհի ոչ մի ներկայացուցիչ չէր բնակվում, որովհետև այդ բնակարանում անգամ խավարասերները և առնետները կսատկեին, և պետք է հիշեցնել, թե ով է եղել նա, սակայն հիմա ախորժակը փոխվել է, դրա վառապացույցը Շվեյցարիայում, Ֆրանսիայում, վերջերս Մոսկվայում, հիմա է Լոս Անջելեսում նրա ուրեմն այցելություններն են, և վստահ եմ, որ նա մինիմում կմնա ասենք Աստորիայում կամ Four Seasons-ում կամ չգիտեմ լիքը դասի բարձրակարգ հոթելներ կան Լոս Անջելեսում, ինչ-ինչ դրա պակասը չկա, սակայն խնդրում եմ ձեզ, եթե իմանաք, թե որ հոթելում է իջևանել Էռատոն, այդ դավաճան տականքը, տեղեկացնեք, որովհետև ես ուզում եմ, որ մենք արժանապատիվ հայերով բողոքի պիկետներ անցկացնենք այդ հոթելների մոտ և նաև այն ռեստորանների մոտ, որտեղ հաստատ նա կգնա լափելու, որովհետև տեսակ Մոսկվայում ես եղել եմ այդ ռեստորաններում և գիտեմ, թե ինչ արժեն այդ ռեստորանները, հին նոր տարուն դավաճանը իր լակոտների հետ, որոնցից մեկն էլ զուգարանում ֆոտոսեսիա էր անցկացնում, հին նոր տարի էր տոնում, հիմա գալիս է Լոս Անջելես, չգիտեմ այցի նպատակը ինչն է, երևի թե ժպիտների քաղաք հիմնադրամի բանկային հաշիվն է, որը գտնվում է այստեղ, ես գիտեմ, որ բանկում է այդ հաշիվը բացված, և գիտեմ, ով է փող նախագահը այդ բանկի, և ով է իրականացնում բանկային գործառույթները այդ հաշվի հետ կապված, երևի այդ հարցով է գալիս, կամ գալիս է հերթական real estate-ը նայելու, ուղղակի հիշեցնենք Էռատոին, որ նմանօրինակ փաստերը Լոս Անջելեսում public record-ներ են, և եթե նա գնի տուն, անգամ եթե գնի տուն իր մերձավորներից մեկի անունով, դա մենք անպայման կիմանանք, որովհետև նմանօրինակ բաները գաղտնի չի պահվում Լոս Անջելեսում, Միացյալ Նահանգներում, և դրանք public record-ներ են, ամեն դեպքում հենց հենց հաստատ չի գալիս, կամ ուղղակի այնքանը հաբրգել, որ գալիս է ծննդյան տարեդարձը անցկացնելու, մենք պետք է փորձենք սև ծնունդ բերենք իր գլխին, որովհետև ինքը սև լիներ այդ օրը, տատս կասեր չծնվել դա, այդ դավաճան ստահակ տականքը, որին խմբագրությունում դև են ասել, մազերը հարթացնելուց հետո և մեյքափ արտիստներին լիքը փողեր վճարելուց հետո և ստիլիստ վիզաժիստներին նրա հոգու մեջ
հաստատ ոչ իման չի փոխվել։ Սպասում եմ ձեր ինֆորմացիային, տեղեկություններին, արգելի հետևորդներ, տվեք ինձ նման ինֆորմացիա, ես շատ շնորհակալ կլինեմ։ Եվ նաև արժանապատիվ հայեր, եթե դուք կաք, եթե դուք ապրում եք, եթե դուք շնչում եք, միացեք ինձ, որովհետև հիշում եմ, թե ինչպես էին ոգևորվել ձեզանից շատերը, երբ Սերժ Սարգսյանը այցելեց Լոս Անջելես, ես հիշում եմ, դա թուրք-հայկական այդ համաձայնագրերի եւ հաշտեցման այդ շատ աղմկոտ օրերն էին։ Եվ ինչպես էիք դուք Hilton-ի մոտ, Beverly Hills-ի Hilton-ի մոտ պիկետներ կազմակերպում, գոռում, խժում, բախարակում, խայտառակում հողեր ազատագրած նախագահին, որը հետո ուղակի թքեց Լուկաշենկոյի երեսին եւ ասեց, որ ես 6 միլիարդ կտամ, թողալի եւ ռադ լինի, եւ որը հետո կանգնեց ու ասեց, որ իմ ժողովուրդը դեմ է այս պահին հաշտեցման որևէ միջոցառում անցկացնելու եւ փաստաթուղթ ստորագրելու եւ չստորագրեց այդ փաստաթուղթը։ Իսկ ձեր Նիկոլը խոստացավ հրապարակում ձեր նման ոչխար 3 միլիոններին հետ կիսվել, որից հետո կցեց, խապեց, թռավ։ Եվ այդ մարդիկ, որոնք այսօր դարձել են ժեղ եւ ղեկավարվում են մի կենտրոնի կողմից, քնած են եւ չեն էլ ուզում արտանան։ Ես ուզում եմ դիմել, այստեղ հասարակական քաղաքական կազմակերպություններ կան, լիքը, ես ուզում եմ դիմել այդ մարդկանց, այնտեղ ինչ-որ կուսակցություններ կան, 3.5 հատիկ 365 գրամ ռամկավար կա, 468 գրամ հնչակ կա, ինչ-որ մոմավառություններ էին անում պատերազմի օրերին, հավաքում էին իրենց ասմունքողներին, 400 ոտանավոր գիտեն ասմունք, բան անգիրարած, բոլոր առիթներով այդ ոտանավորներն են ասմունքում։ Ո՞ր եք դուք։ Կակ, թե ինքնալուծարվել եք, թե հավաքվել եք եւ խմբակային ինքնասպանություն եք գործել, ձեն արեք իմանանք կակ։ Դաշնակներին եմ ուզում դիմել, դուք շատ եք։ Ինձ միշտ թվացել է, որ դուք շատ եք ու որակով եք, պաստորեն դուք շատ եք ու անորակ եք, ուր եք, դեռ չեք կարողանում կողմնորոշվել, թե հատկապես որ քենքենն է իրական քենքենը, ընտրությունը եղել է այն կարոնը ռասիստկա իմպերիի ֆիլմը, հիշում եք երևի, միաժամանակ երկու պալիտբյուրո է ներկայացվել, մեկը ասպարես թերթում, մեկը դաշտակների կայքում, երկուսն էլ ծայրահեղ տարբեր, հիմա չեք կարողանում կողմնորոշվել, թե հատկապես որ քենքենի կողմից իջեցի հրամանը։ Երկու քենքենի անդամներին էլ դիմում եմ իմ երսը ուղերձով, երկու քենքենի անդամներ, դուք հայ եք, չէ՞, դաշնակցական եք, չէ՞, երկուսդ էլ պայքարում եք, որ դուք իսկական քենքենն եք, չէ՞, բա անկախ նրանից, թե որ մեկը դա իսկական քենքենը կենտրոնական կոմիտեն, բայց ես երկուսիդ էլ չի միավորում այն փաստը, որ մենք էլ չունենք Արցախ, որ գալիս է Էռատոն, բա հանեք ձեր գայլուկներին ոտքի, շվծրեք, թող մի հատ գան, հավաքվեն, ինչ-ինչ, դա ձեր մոտ լավ է ստացվում։ Թե Արևմտյան Հայաստանի հետ կապված հարցերն ա միայն, որ ձեզ կարողանում ա միավորի, եթե ստահակ Նիկոլը չհեռացավ մինչև ապրիլի 24-ին, ես կասկածում եմ, մինչև ապրիլի 24-ին նա կհեռանա, որովհետև ձեր նման Էշիա կանջում քնած լիքը դեմքեր կան, ես ինքս դեմ եմ լինելու եւ ամեն ինչ անելու եմ, ոչ մի հարթակ ինքս չեմ տրամադրելու եւ ինքս ամեն ինչ անելու եմ, որ դուք չկարողանաք այն լիքը այդպես կազմակերպություններ կա բիզնես անող ապրիլի 24-ի վրա, որ ապրիլի 24-ին դուրս գաք ու գնաք էլի բայկար, բայկար մինչեւ վերջ գորակ, որտեղ բայկարի ժամանակը հիմա է, այդ պատրանքներով ձեզ որ պահել են եւ դուք էլ սերունդներ եք դասիրակել այդ ուտոպիայի վրա Արևմտյան Հայաստան կոչված, հիմա կոնկրետ ներկայիս Հայաստանը տանում են ձեռներիցս, տարել են նորագույն պատմության ամենակարևորագույն հաղթանակը եւ միակ հաղթանակը պղծել են, բա հավաքեք ձեր գայլուկներին, եկեք, թե անպայման ուտոպիա է պետք, որ ձեզ միավորի Արևմտյան Հայաստանի մասին, թե անպայման պետք է, որ բիզնեսը արվի այդ ապրիլի 24-ը։ Ինչ պակաս ապրիլի 24-ը, ապրիլի 24-ը էլ ո՞նց է լինում, այն ինչի մասին լսել էիք, հիմա ձեր աչքով տեսնում եք,
Սա ուղակի դաշտակներին նվիրված սիրելի առաջնորդներ, Կիլիկյո Թեմի և հայ առաքելական եկեղեցու սրբազաններ, գիտեք թե որքան մեծ է իմ պատկառանքն ու հարգանքը ձեր նկատմամբ։ Ժամանակն է, որ դուք էլ ուղորդեք ձեր հավատացյալ հոտին, որովհետև ակնհայտ է արդեն 1.5-2 տարի, չէ, ինչու, հենց առաջին օրվանից 2.5 տարի, որ դավաճանների իշխանությունը եկել են, որպեսզի թուլացնեն ձեր հիմքերը։ Բա որ դուք ձեր հոտի հետ զրուցում եք, հավատացել հոտի հետ ինչ-որ բաներ եք անցկացնում, պատարակներ, չգիտեմ, վերջում սիրուն խոսքեր եք հնչեցնում, ես ցույց վերջի պահ ամենաշատն եմ սիրում, երբ որ դիմում եք ժողովրդին, բա ինչու չեք ուղորդում կաթողիկոսին մի հատ տականք, չեմ վախենում ասել, լավ, չանպատվեմ, ինչքան վատ բառ գիտեք, կարող եք ասել, լրագրող, որը վստահ եմ լրագրող չի ու մասնագիտական կրթություն դժվար էլ ունենա, եռաբլուրը վազումա, դեմը ընգնումա ոտերի տակ ու ասումա, ինչ է կրծում, վեապար, այն հոգևորականների մասին, ովքեր աշխարհիկ հաճույքներ են վայելում, գնում են ռեստորաններ, և եռաբլուրում ա տրվում այդ հարցը, պարզ չէ, որ ուղորդված լրագրող էր, որը մետ լրագրողին չէին ուղարկել ու ասել բալիկջան կգնաս ու կաթողիկոսին կհարցնես, որ հազարավոր խաչքարեր ու 200-ից ավել մշակութային գոհարներ ու արժեքներա նվիրել Նիկոլը, նույն այդ դժգույն ու դժբախտ Շուշիում, հիշում եք, չէ, Ղազանչեցոց եւ այլն եւ այլն կանաչ վանք, ու այդ հարցը չի տալիս, ինքը եկեղեցիականների աշխարհի կայֆերի մասին է հարց տալի, եւ այս զարմանում եմ երկու սրբազաններին, հոգեվորականներին, ուր եք դուք, նորից եմ կրկնում, պատկառանքս ու հարգանքս անսահմանա, դրա մասին գիտեք դուք, վստահ եմ ու կասկածելու տեղիք չունեք, ուղղակի հարց եմ հնչեցնում, ժամը 1:30-ա Լոս Անջելեսի ժամանակով, ժամը 3-ին հյուպատոսանի մոտ միտինգ է, հյուպատոսանի աշխատողները վազել են խալիներով, պարսկական մետաքսի խալիներ են հաստատ հետները տարել, գնացել են աերոպորտ և դիմավորել են արդեն Էռատոին, հիմա հետ են գալիս, տարել են ինչ-որ միտեղ տեղավորել են, հիմա երևի ծրագրերն են մշակում, հա, իդեպ, հարգելի ժեղ, անուղեղների կուտոք, այս ինֆորմացիաներ տամ ու վերջ, ուրեմն Մոսկվա Էռատոն գնացել էր բավական թվով անվտանգության աշխատակիցների ուղեկցությամբ, այդ աշխատակիցներին անվտանգության տրվել էին ուրեմն դիվանագիտական անձնագրեր, գիտեք, որովհետև արտակարգ իրավիճակ էր, արտակարգ դրություն էր, և երիտասարդները այդ տարիքի երկիրը լքելու այդ օրերին իրավունք չունեին, և հիմա դիվանագիտական անձնագրով ասում են երկու հոգի, երբ Էռատոն երևի բան արել, կոնկուրս կրասատի է անցկացրել և ընտրել է հատկապես երկու, որ անվտանգության աշխատակցին բերի իրա հետ Լոս Անջելես, դե ով լիներ իրա տեղը ու Նիկոլի Կինալներ ու նման կոնկուրսներ չանցկացներ, ու հիմա դրանցից երկուսի հետ գալիս է, գիտեք, անձնական անվտանգության ծառայության աշխատակիցները բերում հետը, բա, էդ էլ տենց, հիմա, եվս վերջում մեկ անգամ ուզում եմ խնդրել ինֆորմացիա կիսեք, ասեք որտեղ է Էռատոն, չնայած կիմանանք, դա խնդիր չի, բայց մի որքան շուտ այդքան լավ, և ժամը 3-ին Հայաստանի Հանրապետության հյուպատոսության մոտ բողոքի ակցիա, չգիտեմ, ես երեկ մի բան էի կարդում, մի շատ շատ խելացի հոդված էր, որ նույն Լոս Անջելեսի հայությունը առանց կոպեկ տալու քամակները ճղում էին, որ նախկինները գողանում են, թալանում են, ես են անում, են անում, Հայաստան համահայկական հիմնադրամից բան չեն թողել, կերել են, չնայած Հայաստան համահայկական հիմնադրամի փողերով կառուցված բոլոր ճանապարհները համարյա Նիկոլը նվիրեց թուրքերին, բոլոր, և ստրատեգիական կարևորագույն օբյեկտները, և ջրատարները, նույն մշակույթի տունը, որ տրաքացրեցին Շուշի, Շուշիում միայն այնքան աշխատանքներ էր արել Հայաստան համահայկական հիմնադրամը, որ ուղղակի ասելու չի, նվիրեցին, հիմա, բայց այն ժամանակ գոռում ղժում էիք, քամակները ճղում էիք, բայց կյանքում այն ժամանակ է փող չէիք տվել, հիմա այս պատերազմով պայմանավորված, գոնե վստահ եմ $50, $100 տվել եք, բա ինչի ոտի չեք կանգնում ու ասեք ուր են մեր փողերը, չթալանեցին, հա, չէ, մի հատ վիդեո եմ դրել, հիմա որ վերջացնեք նայել ես լայվս,
մի հատ ներքևի վիդեոն նայեք, զինվորա։ Մեր օրը հենց մի երկու օր առաջվա վիդեոյա նկարել է զինվորա։ Մի հատ պալատկան նայեք վրանը։ Բա, հիշում եք ինչքան բան ենք ուղարկել, քնապարկեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ինչեր ենք ուղարկել։ Մի հատ պալատկեն նայեք, այդ զինվորին պարտադրել են, որ տեսանյութը հանի։ Լավա, գոնե մարդիկ շեյր են արել, տարածել են։ Սարսափելի չի, որ մեր ղեկավարը Նիկոլն է, եւ սարսափելի չի, որ Հայաստանը դավաճանների խունտայի ձեռքն է։ Սարսափելին էն է, որ նրա ղեկավարության տակ գտնվող ժեխը հաճույքով նայում է, թե ոնց են իրեն գեղեքում եւ ուր են տանում երկիրը, ու հաճույքով գնում են դեպի անդունդ։ Դրա համար ես ունեմ շատ բնական մի ցանկություն, ես ուզում եմ, որ շուտ, հնարավորին շուտ ցրտահարվեն ու սովից սատկեն այդ շեխերը, ու դա կլինի անպայման, եւ վաղնը ճանապարհներն է բացվում, եւ այսուհետ, ինչպես Նարեկ Մալյանն էր նշում, փետրվարի 1-ը կլինելու է արտագաղթի համահայկական օր։ 1 տոն կավելանա մեր օրացույցում, որովհետեւ վաղը բոլոր հուսով եմ, բոլոր այն ճուճուլակերները, որոնք մեռնում էին եւ գժվում էին Նիկոլի համար, խուրջիններ արդեն կապած, հավը խաշած, Վոլգայի մեջ պատտած, կնստեն Երևան Մոսկվա ինքնաթիռ եւ կթռնեն մեկ կողմ առած տոմսերով, կթռնեն Օմսկ, Տոմսկ եւ չգիտեմ, Բարնաուլ։ Ձեզ բարի ճանապարհ, հնարավորինս մեկ ուղությամբ գնացեք, ու հետ մի վերադարձեք, դե անով իսկ կպակասի ժեխերի քանակը։ Այսպես, ժամը 3-ին հանդիպում ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսության մոտ, ես զբաղված եմ, ես գնացի իմ գործերով, որպեսզի չուշանամ, հասցնեմ, դեռ 1.5 ժամ կա, չուշանակ, եկեք, եթե ունեք արժանապատվություն, խոհանոցների և միջանցքների, բեսետկաների և փուլի կողքը ծավալվող զրույցները, բերեք արդեն, բերեք հանրահավաքի դաշտ, արդեն ժամանակն է։ Այսքան բան, լավ եղեք։